Մեծը բոլոր գավազանները տիրոջ առաջ դուրս հանեց, Իսրայելի բոլոր որդկանց առաջ։ Պատկերացնեք Մովսեսի դեմքը։ 12-ը 11-ը չոփա վերցրեց փետ, չոր, մի հատ ծաղկած գավազան, սենց դուրս է հանում։ Ուրեմն, ծաղկելա, նուշ ուտող կա, նշերն է վրա, նուշ ուտող կա, գիտեք ինչ է գրած, Մովսեսը դուրս բերեց, տիրոջ առաջից դուրս հանեց Իսրայելի բոլոր որդկանց առաջ, և նրանք տեսան, և ամեն մեկ իր գավազանը առավ։ Գիտես ինչ նշանակում տեսան, էլ ոչ մեկ Ահարոնի վրա չեր կասկածում։ Էլ ոչ մեկ չեր կասկածում, տենաս Ահարոնն է Աստծո ընտրածը, թե բոլորը սիրար էթա։ Սիրելիս, եկելա ժամանակը բարեկամները տեսնեն քո ծաղկած կյանքը, էլ չկասկածեն ոչ քո վրա, ոչ քո ընտրած Աստծո վրա, էլ չկասկածեն, ժամանակը եկելա, հա, եկելա քո հրաշքի ժամանակը։ Մի հատ վկայություն կարդամ, անցաչափատ Երևանում յուղ օժնեցինք, 7-8 հազար ֆլակոն յուղ են կորտնել ու բաժանել ժողովրդին, ասել եմ գնացեք աղոթեք, հերիքա նստեք տունը, հերիքա պարապ մնա, գնացեք գործ արեք, հիմա մի հատ վկայություն կարդամ, թարմ, նոր թխած, անցաչապատվանից, ուզում եմ կարդամ, ժամանակն է, որ բարեկամներդ հասկանան, որ դու Աստված ունես։ Մի հատ երիտասարդ աղջիկ է գրել, տատիկը սնահավատ է, մեր եկեղեցին չի ընդունում, այն օրը, որ յուղը բերեցի տուն, անցած կիրակիի մասին է խոսում, իր մոտ նորից դրեցի քարոզը, նայեցի հատուկ, բերելա տուն, յուղը բերելա, հիմա պետք է քսի տատիկի վրա, բա ոնց անենք, որ քսենք, քարոզը դնենք թոլսի, թոլսի ինչի մասին է խոսքը, քարոզը դնում է YouTube-ով, յուղը արդեն պատրաստած նստել է քուրիկը, շարունակությունը լսի, ինքն էլ ականջի ծայրով լսում էր, սնահավատ է տատին, բայց ականջի ծայրը, լսի քո տան ամենավերջի անհավատն էլ ականջի ծայրով լսում է։ Գիտեք ինչքան քուրիկներ են ինձ վկայել, որ մտնում են գաղտնի իրանց ամուսինների սայտերը, այդ էջերը, որ մտել են YouTube-ով նայել են, ու տեսնում են ոնց է քարոզները մեր լսում, բայց տունը ասում է չփորձվես լսես, բայց ականջի ծայրով լսում է, երբ որ մենակ է, տատին ականջի ծայրով լսում էր, եկավ ասեց, դե այդ յուղիս քսի մեջքիս, բանա չէ կոտրվում արդեն, քարոզի վերջի ապաշխարության աղոթքն էլ կամանց արեց, որ մենք չլսենք, այն որ վերջում ասում եմ կյանքը տուր Հիսուսին, կտիտակ մաշամ, տատին առանց ատամների խեղճեր, պատկերացնում ես, կտիտակ յոզերով ապաշխարելա տատին, հիմա անցանք առաջ, առավոտյան արթնացավ, ասեց, մեջքիս ցավը կես անցելա, կեսը կա։ Գիտեք ինչն է հետաքրքիր, տես, շատ լավ է, երբ որ դու մարդկանց Աստծո խոսքը բացում ես, օգնում ես հայտնությունները իրանց հասկանան, հա, օգնում ես խոսքը հասկանան, բայց ավելի լավ է, երբ որ մարդը ինքն է հասկանում, երբ որ ինքը իրանով հասկանում է, էլ ոչ մեկ իրան չի կարա իրանց խլի, դա իր անձնական հասկացած հայտնությունն է։ Գիտեք ինչ է ասում, ասում առավոտ արթնացավ տատին, ու ասեց, մեջքիս ցավը կեսը անցել է, կեսը կա, հետո, այս է կարևոր, հետո ասեց, գիտես խիա կեսը անցե, կեսը մնացե, որովհետև լրիվ չէի հավատում, տատին ասում, հիմա հավատում եմ, բերելի քսի, խնդրեմ, դու պատկերացնում ես, տատին հասկացել է խնդիրը անգամ, հասկացել է խիա կեսով բժշկվել, որովհետև եմ որ ապաշխարության աղոթք է արել, այդքան է չի հավատացել իր աղոթքին, բայց որ արդեն մեջքի ցավը կիսով չափ անցել է, հասկացել է, որ ամարդ գերբնականը կա, բեր էլիքսի, հասկացել է, որ դեից է եկել այդ բժշկությունը, բեր էլիքսի, ժամանակն է, որ բարեկամները հասկանան ու տեսնեն, հա։ Գիտեք ինչ է գրած, ցավալի բան է ստեղ գրած,
գրված է Մովսեսը գավազանը բերեց իրանց բոլոր որդկանց առաջ, գրած է եւ նրանք տեսան, այստեղ տեսեք ինչ է գրած, եւ ամեն մեկը իր գավազանը առավ։ 12 հատ գավազան էին դրել։ Տես 12 հատ 4 փայտ դրեցին։ Գրած է 11-ը ոնց 4 փայտ դրեցին, նենց էլ 4 փայտ վերցրեցին։ Բանչ փոխվեց, չնայած բերելին տիրոջ ներկայության մեջ էին դրել։ Գերբնականի տարածքում դրեցին, բայց բանչը փոխվեց։ 11 հոգի, 12 հոգի 4 փայտ բերեցին, 11-ը 4 փայտ վերցրեցին։ Միայն մեկի մոտ բան փոխվեց, մենակ Ահարոնի մոտ, գիտես ինչի, որովհետև այդ 12-ից մենակ մեկն էր հնազանդ այն դիրքին, որ Աստված դրել էր իր կյանքում։